Schnack auf Sohn. Schnack auf Sohn. Bari Jericho. Հարգելի եւ սիրելի հայրենակիցներ, սիրելի ժողովուրդ, այսօր խոսելու եմ պատերազմի մասին, Արցախի մասին, բանակցային գործընթացի հեռանկարների մասին, ներքաղաքական իրավիճակի մասին եւ մեր անելիքների մասին։ Շատ կարճ պատերազմի մասին։ Նոր բան այստեղ դժվար է ասել, քանի որ մեկ տարի սա բոլոր քննարկումների առարկան է եղել։ Ուղղակի ուզում եմ այսօր շեշտել մի քանի փաստ, անհերքելի, անժխտելի փաստ մեկ. Այս իշխանությունը արեց ամեն ինչ պատերազմը անխուսափելի դարձնելու համար։ Այո։ Ձախողեց բանակցային գործընթացը, հարցի քննարկումը տեղափոխեց տարածքային ամբողջականության դաշտ, ըստ էության հրահրեց պատերազմ։ Փաստ երկու։ Երկրորդ, այս իշխանությունը արեց ամեն ինչ այս պատերազմում պարտվելու համար։ Գիտակցաբար թե ոչ, այլևս կարևոր չէ։ Իր սխալ քայլերով, հիմարություններով, պարտությունը մեր սկսվել է շատ ավելի շուտ, նոյեմբերի 9-ը չէր, սկսել է երբ սկսեցին հետապնդել հերոսներին, երբ սկսեցին գլխատել բանակը, կատարային ջարդ իրականացնել բանակում, իրենց պետք էր ոչ թե մարտունակ բանակ, իրենց պետք էր իրենց հավատարիմ բանակ։ Երբեք ոչ մի բանակ, որը հավատարիմ է մեկ մարդու, չի կարող լինել մարտունակ։ Փաստ երրորդ, ամբողջ 44 օրվա ընթացքում մենք մենակ ենք մնացել պատերազմի ժամանակ։ Դիվանագիտական լիարժեք ձախողում է եղել, ոչ մի երկիր չի դատապարտել ագրեսիան սկսող պետությանը, պատերազմը սկսող պետությանը։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այսպիսի բան չի եղել, մեկը չկար ուղղակի զանգեիր, ասեիր, մի դատապարտող մի բան ասեք, գոնե պատերազմը սկսողին։ Այդ ինչ վիճակում եք հայտնվել, ինչ մեկուսացված վիճակում եք եղել։ Հիմա այդ մարդիկ խաղաղության դարաշրջան են ուզում բացել տարածաշրջանում։ Ձեր հալը հալ չի նման ծրագրեր իրականացնելու համար։ Այո։ Եվ ամենից անհասկանալին էր, երբ դատապարտվեց Հայաստանը Գյանջային հրթիրային հարված հասցնելու համար։ Այո։ Փաստ չորրորդ, պատերազմը կաղնեցնելու հնարավորությունը կար հոկտեմբերի 19-ներ որոշ տվյալներով, նաև հոկտեմբերի 7-ը։ Եվ այդ հնարավորությունը մերժվեց հանցավոր բացատրությամբ։ Ուրեմն, բոլոր
Այդ օրերից հետո զոհվածների, բոլոր զոհվածների մեղքը այս իշխանության խղճի վրա է։ Կարող եմ շատ այլ փաստեր բերել, բայց այսքանը բավարար է։ Սրանք անժխտելի են, եւ այս փաստերը ամրացված են պաշտոնյաների խոստովանական ելույթներով, հայտարարություններով։ Եւ իրենք պատասխան են տալու այս ամեն ինչի համար։